Բարև ձեզ, սիրելի ծնողներ, սիրելի հյուրեր և սիրելի աշակերտներ։ Այսօր մեզ մոտ Դավթյան և Մայրանյան կրթական հաստատության Ջան Մաշալ դպրոցի դաս է։ Հայերեն դասարանի դասն է, այն սովորական դաս չէ։ Մեզ մոտ այսօր բաց դաս է։ Դաս, որին ներկայանելու աշակերտներից բացի ծնողներ և հյուրեր։ Նախ և առաջ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորի ձեր ներկայության համար և շնորհակալություն եմ ուզում հայտնել նաև այսօր մեր հյուրերին, Դավթյան և Մայրանյան կրթական հաստատության տնօրեն նախագահ պարոն Վահիկ Ծատուրյանին և տնօրեն տիկին Օֆելիա Ծատուրյանին։ Ինչպես նշեցի, այսօրվա մայրենի դասը ընդանրացված տիպի դաս է։ Բացատրական ընտերցանությունը և խոսքի զարգացումը մայրենիի ուսուցման մեթոդներից մեկն է, որ ես հաճախ եմ օգտագործում։ Ես աշխատում եմ հաճախ օգտագործել, քանի որ ապրելով հայրենիքից դուրս օտար ափերում երեխաների մոտ պակասում է հայերեն խոսքը։ Իմ նպատակներից մեկն է աշակերտներին ավելի մոտիկից ծանոթացնել մեր հայկական մշակույթին, սովորույթներին, նրանց մեջ սերմանել գեղեցիկը, լավն ու բարին։ Այսօրվա բաց դասը ես ուզում եմ նվիրել մեր մանուկների աշխարհին, քանի որ էլ ուրիշ որտեղ այնքան գեղեցիկ արտահայտված գեղեցիկը, լավն ու բարին, եթե ոչ մեր մանուկների աշխարհում։ Քանի որ մեզ մոտ նաև մշակույթի դաս է, մեր դասի ընթացքում կզուգործվի գեղեցիկ հայկական երգերով, որը կներկայացնի մեր երգ և երաժշտական ուսուցչուհի Օյրոր Բերմերան, շնորհակալություն, և դասի ընթացքում ինձ կօգնի նաև տիկին Լինեթը, շնորհակալություն։ Իսկ այժմ խնդրում եմ բոլորս ոտքի կանգնենք, մեր հայերեն դասը սկսում ենք հայր մեր աղոթով։ Այսօրվա մեր դասը ես ինչպես նշեցի, նվիրված է ձեր աշխարհին։ Եվ ես ուզում եմ ձեր օգնությամբ մենք բացահայտենք, թե ինչ հրաշքներ կան ձեր աշխարհում։ Ինչ որ մի հարց ունեք, դասի, վերնագրի, թեմայի վերաբերյալ։ Հասկանալի ամեն ինչ։ Ուրեմն դուք պատրաստ եք ինձ հետ միասին խոսել, բացահայտել ձեր աշխարհը։ Պատրաստ եք։ Բարձր ասեք։ Այո։ Ապրեք։ Շնորհակալություն։ Նախ և առաջ ես ուզում եմ նորից անդրադառնալ և նորից հիշեցնել, քանի որ մեզ մոտ հայրենի դաս է, ուրեմն դուք կարող եք ասել, ինչ ազգի ներկայացուցիչ եք դուք։ Դուք մանուկները որ ազգի ներկայացուցիչն եք։ Ասա Ալեքս։ Մենք հայ ենք։ Ապրես Ալեքս։ Երեխաներ, իսկ ով կարող ասել, որն է մեր բոլոր հայերի հայրենիքը։ Ասա Ռուբիկ ջան։ Մեր հայրենիքը Հայաստանն է։ Շատ ապրես։ Իսկ երեխաներ, ո՞րն է մեր լեզուն, այն լեզուն, որ մենք խոսում ենք։ Ասա Բրիան։ Մեր լեզուն հայերենն է։ Ապրես Բրիանա։ Իսկ ձեզանից ով կարող է հիշել, ո՞րն է Հայաստանի մայրաքաղաքը։ Ասա Քալին ջան։ Հայաստանի մայրաքաղաքը Երևանն է։ Շնորհակալություն։ Կարող եք ասել, որ ազգի ներկայացուցիչն եք դուք, որ ազգն եք ներկայացնում։ Ասա Ռուբիկ։ Մենք հայ ենք։ Ապրես։ Իսկ ով կարող է ասել, որն է մեր հայերի հայրենիքը։
Ասա Ալեքս։ Մեր հայրենիքը Հայաստանն է։ Շնորհակալություն։ Իսկ ո՞րն է մեր հայրենիքի Հայաստանի մայրաքաղաքը։ Ասա Տիգրան։ Մեր հայրենիքի մայրաքաղաքը Երևանն է։ Շատ ապրես։ Երեխաներ, իսկ ո՞րն է այն լեզուն, որ մենք բոլոր հայերս խոսում ենք։ Ասա Վիլյամ։ Մեր լեզուն հայերեն։ Հայերենն է։ Ուրիշ ով կարող է կրկնել, ասա դնի։ Մեր Լեզուն, ահա։ Մեր լեզուն հայերեն է։ Ապրես դնին ջան։ Երեխաներ, իսկ ով է գրել մեր հայերենի տառերը։ Ասա գրես։ Մեր հայերենի դարերը գրել է Մեսրոպ Մաշտոցը։ Շատ ապրես։ Իսկ նորից եւս մեկ անգամ եմ ուզում կրկնել, ո՞ր թվին է գրել հայերենի տառերը Մեսրոպ Մաշտոցը, այսա Մայրա ջան։ Մեսրոպ Մաշտոցը գրել է հայերենի տառերը 406 թվին։ Շատ ապրես։ Երեխաներ, իսկ կարող եք ասել, քանի տառ ունի մեր հայերենը։ Ասա Ռուբիկ։ Մեր հայերենի տառերը 39 տառ ունի։ Համաձայն եք Ռուբիկի հետ։ Այո, ապրես Ռուբիկ։ Իսկ քանի որ մենք խոսեցինք մեր հայրենիքի Հայաստանի տառերի մասին, ես ուզում եմ, խնդրում եմ, որ ոտքի կանգնեն Արմենը, Փոլինը, Վիլյամը եւ Էմինը, խնդրում եմ ոտքի կանգնեք։ Եվ նրանք իրենց բանաստեղծությունները արտասանելով ավելի լավ պատկերացում կկազմենք մեր Մեսրոպ Մաշտոցի հայերեն տառերի դասագրքերի մասին։ Համաձայն եք։ Սկսեցինք, Արմեն ջան, քեզ անցնենք։ Ես Թիլեն կանանչ, մենու տպրոցի, ես թոնիկնանժի Մեսրոպ Մաշտոցի։ Ապրես, Փոլին։ Մեծ եմ ես արդեն, կարդում եմ գրում։ Ապրես։ Ասա Վիլյամ լսում ենք քեզ։ Երբ դպրոց տարավ ինձ իմ հայրիկը, ես ջերքս արային դասագիրքը, գույներով պես-պես նկարով գիրքը, շատ սիրեցի իմ դասագիրքը, ահա մեր ասադը, սուրբ հայրենիքը, որ ցույց է տալի իմ դասագիրքը։ Ապրես, ապրես։ Ճիշտ են գրքերը, գիտելիքներն ինձ տվել կյանքում, սակայն հայրական քնքշանք ու սերը և իմ հայրական խրատները դարձել են կյանքում իմ առաջին սուրբ, իմ ամենալավ դասագրքերը։ Շատ ապրես։ Երեխաներ, իսկ այժմ ես ուզում հարցնել ձեզ, ինչ կա ձեր աշխարհում, մանուկների աշխարհում ինչ կա, կարող եք ասել, ասա Բրյանա։ Մանուկների աշխարհում կա երեխաներ։ Կան երեխաներ, ուրիշ, ասա Մելվին։ Մանուկների աշխարհում կա երկ։ Երկ, ապրես, ասա Արմեն։ Մանուկների աշխարհում կա երկինքը։ Կապույտ երկինքը, ասա Էմին, շատ ապրես։ Մանուկների աշխարհում կա արև։ Արև, ասա Տիգրան։ Մանուկների աշխարհում կա բախբախակ։ Այո, ճիշտ է, ասա Վիլյամ։ Մանուկների աշխարհում կա խաղաղություն։ Խաղաղություն, որ ամենակարևորն է, ապրես, ասա Ալեքս։ Մեր հայ մանուկների աշխարհում կա ծիս ու մասիսարը։ Շատ ապրես։ Ուրիշ, ասա Ռուբիկ։ Մեր Մանուկների, հա։ մեր մանուկների աշխարհը կա մայրիկ։ Կամ մայրիկ։ Լավ, երեխաներ, հետո նորից կշարունակենք բացահայտել ձեր աշխարհը։ Ես հիմա ուզում եմ, լսեցի, որ որոշ երեխաներ ասեցին կան կապույտ երկինք, արև։ Ուրեմն կարող եք ասել, մտածել, որ եղանակն է, որ միշտ կա մանուկների աշխարհում։ Կարող եք բոլորս միասին ասել, կարծեմ բոլորը գիտեք։ Ուրեմն բոլորս միասին ենք ասում։ Մանուկների աշխարհում միշտ գարուն է։ Եվ ես խնդրում եմ, որ երեխաները մոտենան գրադախտակին եւ ներկայացնեն ինչպես է գալիս գարուն։ Գարնանային մի սիրուն առավոտ արևը բարձրացավ եւ ասավ. Զարթնեցեք ծաղիկներ։ Զարթնեցեք թռչուններ։ Թող թռչունները երգեն։ Ծիվ։ Թող ծաղիկները ծաղկեն։ Բայց մուտամբիկս ինչ եմ չջրեմ երկիրը։ Ծաղիկները թող ծաղկեն։ Թռչունները թող երգեն։ Եվ մեծ սևամպիկը ջրով լիքը թող գնա, հեռանա։ Ծաղիկները ծաղկեցին,
թռչունները երգեցին, Ձիվ երեխաները զարթնեցին և սկսեցին երգել արևի երգը։ Թող լինի միշտ արևը, թող լինի միշտ երկինքը, թող լինի միշտ մայրիկը, և թող միշտ լինեմ ես, թող լինի միշտ արևը, թող լինի միշտ երկինքը, թող լինի միշտ մայրիկը, և թող միշտ լինեմ ես։ Այժմ ես խնդրում եմ թող ոտքի կանգնեն Քալինը, Գրեսը և Ռուբիկը, որոնք իրենց բանաստեղծությունները նվիրում են գարնանը։ Քալինը, սկսել։ Ես գարուն տեսա, ամեն բույսի մեջ, կանաչ լույսի մեջ, արշալույսի մեջ, ես գարուն տեսա, ծաղկանց աչքի մեջ, թռչնի կառչի մեջ, ծով կարկաչի մեջ, ես գարուն տեսա, շան թշողի մեջ, տաքուկ հողի մեջ։ Ասա Գրես։ Ամոք չգա, ամ չգա, ծմեր չգա, հուն չգա, միշտ գարուն է ու գարուն, մանուկների աշխարհը։ Շատ ապրես։ Հիմա լսում ենք Ռուբիկին։ Կանաչ աշխարհ է ու կարմիր արև, այս արևի տակ մենք ինչ ենք արել, մի ծառ տնկել ենք, մի ծիկ փրկել ենք, ծաղիկ ջրել ենք, մի սուտ ուղել ենք, դեռ որ հասցնենք, եթե բարի սիրտ, օգնով ձեռք ունենք։ Ապրես Ռուբիկ ջան, նստի։ Ուրեմն ես ուզում եմ շարունակել Ռուբիկի բանաստեղծության միտքը, որ մանուկների աշխարհում, ինչպես նշեցինք, գարուն է միշտ գարուն, եւ մանուկները անպայման ուզում են մի լավ բան կատարեն, բայց նրանք չեն կարող առանց ծնողների, մայրիկների, հայրիկների օգնության։ Համաձայն եք, եւ նրանք միշտ ձեր հետ օգնում են ձեզ, որ դուք մեծանաք լավ բալիկներ դառնաք։ Լավ բալիկներ եք, մեծանաք լավ մարդ, ավելի լավ մարդ դառնաք։ Երեխաներ, եւ ես ուզում եմ այստեղ հիշենք ձեր մանուկների աշխարհում ինչ մարդիկ են, որ միշտ ուզում եք ձեր կողքին լինել։ Ասա դեպին։ Բոլորդ եք մտածում։ Մարդիկներ միշտ Ովքեր եք, ում ես ուզում որ միշտ քո կողքին լինի։ Մայրիկը, ապրես, ուրիշ, ասա Քալին։ Հայրիկը, ուրիշ, ասա Տիգրան։ Տատիկը, ասա Ալեքս։ Պապիկը, ասա Ռուբիկ։ Քույրիկները, ասա Մարիա։ Մորաքույրները, հարազատները, ապրեք երեխաներ։ Հիմա ես խնդրում եմ ոտքի կանգնեն Դվինը, Ալեքսը, Բրյանան և Նարեն, որոնք իրենց բանաստեղծությունները նվիրել են մեր սիրելի պապիկներին, տատիկներին, մայրիկներին։ Լսում ենք, Դվին ջան, սկսի։ Ջրացել է իմ տատիկ, ես ասում եմ տատիկի, մի մտածիր տատիկ ջան, կմեծանամ ես շուտով և ոտաչու կլինեմ, ուր որ գնում ես ոտքով, ինքնաթիռ կտանեմ։ Ապրես, ասա Ալեքս։ Թորնիկն ասաց պապիկին, որ արջ տեսնես ինչ կանես, պապիկն ասաց, շուր կգամ ու վազեր տուն կգամ, թորնիկն ասաց, ինչ կանես, թե ոչ մի տուն չգտնես, պապիկն ասաց, ես մի ծառ կբարձրանամ, թորնիկն ասաց, ինչ կանես, եթե ծառան չգտնես, պապիկն ասաց, այ բալիկ, իմ ընկերնես թե արջի։ Ապրես, լսում ենք ես Բրյանան։ Մայրիկ անուշ անուն է, մայրենին էլ ավելի, հայրիկ անուշ անուն է, հայրենիքն էլ ավելի։ Ապրես, ասա Նարի ջան։ Գարնան այս պայծառ օրը ինչ նվրանք է, գնալու եմ մայրիկի շտորներ ֆեստը։ Շատ ապրեք երեխաներ։ Իսկապես մենք արդեն բավականին պատկերացում ունեցանք ձեր աշխարհի մասին, ինչ կան լավ բաներ կան ձեր աշխարհում։ Եվ ես հիշում եմ իմ հարցերից մեկի ժամանակ Ալեքսը պատասխանեց եւ ուզում եմ նորից հարց տամ, տեսնեմ ձեզանից ով է հիշում Ալեքսի պատասխանը։ Այս ամենը պահելու, պահպանելու համար, որ դուք միշտ ժպտակ եւ ուրախ լինեք, ձեր մայրիկներն ու հայրիկները, պապիկները, տատիկները միշտ ձեր կողքին լինեն։ Ինչ է պետք աշխարհին։ Կարող ենք բոլորս միասին ասել բառը։ Նորից ենք սկսում։ Աշխարհին պետք է խաղաղություն։ Այո, խաղաղություն։ Եվ ես խնդրում եմ, որ ոտքի կանգնեն Տիգրանը և Մարիան։ Տիգրանի բանաստեղծությունը
բանաստեղծությունը այն մասին է, թե ինչպես պետք է պահպանենք մեր խաղաղությունը եւ Մարիամ պետք է արտասանի խաղաղության մասին մենք պետք է հասկանանք ինչ է խաղաղությունը։ Նկարեցի մի մեծ արև, կապույտ երկինք, կանաչ սերև, մի աղավնի ճերմակ, մի քարնետու, մի կանաչ վակ։ Հետո նկարեցի մի լավ քուրիկ, մի լավ մայրիկ, մի լավ հայրիկ, մի լավ տատիկ, մի լավ պապիկ, իսկ վերջում նկարեցի մի քաջ զինվոր, որով պահպանում է այս ամենը գիշեր ու զօր։ Ապրես։ Իսկ ինչ է խաղաղությունը, հայերենի տունն է, երջանկությունն է և անուշ քունն է խաղաղությունը, բարևող ձերք է, ծփացող բերք է և քաղցր երգ է խաղաղությունը, նոր օրորոց է, գիրք ու դպրոց է և թոնրի բոց է խաղաղությունը, կանաչ ճամփա է, կապույտ երկինք է և հայրենիք է խաղաղությունը։ Ապրես։ Երեխաներ, խնդրում եմ հիմա բոլորդ ողքի, մենք բոլորս միասին պետք է երգենք երգ նվիրված խաղաղության։ Ատոմերը կամած, բոլոր ողքի կամեք, ողքի, պատրաստ եք։ Քանի որ մենք նշեցինք, որ դուք հայ ազգի ներկայացուցիչ մարդներ եք եւ նշեցիք ձեր հայրենիքը, շատ լավ հիշում եք ու գիտեք ու կարծում եմ երբեք չեք մոռանա։ Խնդրում եմ Մարիան, Տիգրանը եւ Քալինը մոտենան հրատապակին, ըստ իրենց բանաստեղծության նրանք մեծ բոլոր ցույց կտան ինչպես առաջացել այդ բառը։ Սիսին նստած մի հտար, իսկ Մասիսին մի ըտար, խորհում են անդադար, ինչպես դառնան մի լավ բառ, բայց ինչպես էլ կանգնեցին, բառ չստացվեց, տխրեցին, յն աջ կողմից մոտեցավ, հն ձախ կողմից մոտեցավ, ու երբ հասան ատարին, հայը ծնվեց այդ պահին։ Իսկ հիմա խնդրում եմ Մերվին ջան, ոտքի կանգնի եւ Մերվինը մեզ համար կարտասանի մի բանաստեղծություն, որտեղ նա պետք է ասի ինչ գանձեր կան մեր բոլորի տանը։ Խնդրեմ Մերվին։ Մի գանձ ունենք մեր տաններ, նրանով է երջանիկ, սերը տալիս մեզ անվերջ, նրանունն է մայրիկ,
մի ուժ ունենք մեր տանմեջ, հաս է տալիս ու բարիք, մեզ պաշտպանում է անվերջ անունն է, հայրիկ, մի աստղ ունենք մեր տանմեջ, այն լուսատուն է մեր տան, հույս ու լույս է տալիս մեզ, նրա անունն է Հայաստան։ Ապրես մենիքը։ Բնականաբար բոլոր հայ ընտանիքում առաջին հերթին պետք է լինի հայրենիքը, ուշք ու միտքը մեր պետք է լինի մեր հայրենիքը։ Երեխաներ, ես ինչպես նշեցի սկզբից, մեր հայոց լեզուն, մեր մշակույթը շատ հարուստ է գեղեցիկ արածներով, ասացվածներով, հանելուկներով, հեքիաթներով, գեղեցիկ դարձվածներով։ Ուզում եմ հիմա որպես թարմացում դասի ընթացքում մենք բոլորս միասին ոտքի կանգնենք եւ մեր սովորած ասացվածներից մեկը իմ ձեռքերը միասին արտասանենք։ Խնդրում եմ բոլորին ոտքի։ Պատրաստ եք։ Ձեր ձեռքերը պատրաստ են։ Սկսեցինք։ Իմ ձեռքերն է աչ եւ ձախ, աշխատանքից չունեն վատ, չէ որ ամեն մարդ գիտի, ով աշխարհի նա կուտի։ Շնորհակալություն, դուք ստացեք թարմացած դասի ընթացքում։ Իսկ այժմ մեր ասացվածներից ես ուզում եմ տեսնել ով ինչ ասացվածք է հիշում։ Իմ ասացվածներից տեսնեմ ով որ ասացվածքն է հիշում։ Ասա Մայրի ջան, տեսնեմ։ Արածը լավ գործի մասին, թե շատ խոսես կդառնա վատ գործ։ Ապրես, ասա Տիգրան։ Ջուրը փոքրին խոսքը մեծին։ Ապրես, ասա Վիլյամ։ Այսօրվա դասը բարբա մի թողի։ Ապրես, ասա Ալեքս։ Սուտասայ ոտը կարճելի։ Շատ ապրես, ասա Մելվին։ Հասկացողի չհասկացող այդ 1000 ու մի։ Շատ ապրես, ասա Պստիկ է, բայց ճստիկ է։ Ասա Ռուբի, ապրես։ Մեկը բոլորի համար, բոլորը մեկի։ Ես շատ ուրախ եմ երեխաներ, որ դուք համարյա մեր բոլոր ասացվածքները հիշում եք։ Ասա Քալի։ Ասա ով է ընկեր, կասեմ ով է։ Ապրես, ասա Դեվի։ Առաջ մտքերը, հետո գործ արա։ Շատ ապրես, ասա Արմեն։ Մի ասա ոչը լսես։ Ապրես, ասա Բրյանը։ Շատ լսի քիչ խոսի։ Ապրես, տեսնում եք ինչքան գեղեցիկ ասացվածքներ կան, եւ ես հատուկ եմ ուզում ուշադրություն դարձնել այս ասացվածքները, որ խրատական խոսքերին, որ դուք քանի փոքր եք լսեք ու այդպես լավ մտքերով, ճիշտ գործերով մեծանալ ու միշտ օգտագործեք ձեր կյանքում։ Համաձայն եք։ Այո։ Շնորհակալություն։ Եվ եւս մի գրավոր աշխատանք, որ ուզում բոլորդ ուշադրությունը գրատախտակին, բոլորս միասին ուշադրությունը գրատախտակին, բոլորս միասին պետք է կարդանք ինչ բառ է այստեղ գրված։ Միասին ենք ասում։ Գրատախտակին գրված է հայրենասեր բառը։ Ով կարող է ասել, ինչ է նշանակում հայրենասեր։ Ասա Նարե ջան։ Հայ։ Կարող է։ Հայրենասեր բառը ինչ է նշանակում։ Հայ։ Հայ, ուրին հայ բառը կա դրա մեջ, ապրես, նստե հետո կգրենք, բառի իմաստն եմ ես ուզում որ դուք ասեք, ինչ է նշանակում հայրենասեր։ Ասա տեսնեմ Ալեքս։ Հայրենասեր։ Հայրենասեր բառը նշանակում է Ասա Վիլյամ տեսնեմ, մոռացել ես Ալեքս։ Ասա։ Հայրենասեր բառը նշանակում է մարդիկ, որը մեր հայրենիքը շատ են սիրում են, այո, ուրեմն երեխաներ, որպեսզի բառը դուք կարողանաք հասկանալ, նախ պետք է հասկանանք ինչ բառեր կան տվյալ բառի մեջ։ Մենք ինչ բառեր ունենք, Նարեն ասեց, հայր, հայր, հայրենասեր, հայրենասեր, այսինքն ունենք սեր բառը, որը ցույց է տալիս պետք է սիրենք մեր հայրենիքը, հայրենիքը պետք է սիրենք, հասկանալի է։ Ուրեմն իմ առաջադրանքն է հայրենասեր բառից դուք պետք է մտածեք եւ կարողանաք գտնել տարբեր բառեր։ Այսինքն մեկ բառից մենք պետք է ստանանք շատ բառեր։ Հիմա հերթով լավ Տիգրան, ասա բառի բառից մտածում եք։ Սա, որ բառը որ ասում եք միաժամանակ պետք է գրեք։ Ապրես։ Ասա Քալին, դու որ բառ ես ստացել։ Հայր։ Հայր, ապրես Սարի, գեղեցիկ բառ է։ Դուք դեռ ժամանակ ունեք մտածելու, ովքեր որ չեն գտել դեռ բառ։ Շատ ապրես Քալին, ասա Մարիա ջան։ Հայրեն։ Հայրեն, շատ ապրես, շատ գեղեցիկ բառ է ստանում մեր բառից, հայրեն։
Մենք պետք է բոլորս ուշադրին նայենք, որ հանգարց եթե ինչ-որ մեկը միտեղ սխալվում է, ուտենք։ Համաձայն եք երեխաներ։ Դեռ որ ճիշտ եք, ապրեք։ Ասալեր։ Հայասեր։ Հայասեր։ Արի, հենց հայասերը մեր հայրենասեր բարի իմաստն է նշանակում։ Հայասեր, հայրենասեր։ Լավ բարի կապի, լավ պես։ Ապրես, ասան Արեջան, դու ես հայ, արի գրի, շատ եղեցիք վար ասեցիք, հայ, ասա գրես ճան, դու արդեն, ասա, ասա, սա եվս բար է, ասա, մեր ասացվածքի մեջ կար, մի ասա, որ չլսես, չէ, ասա, ապրես, ասա Վիլյամ, լսում ենք քո բառը։ Սաներ։ Սաներ, արի ապրես։ Մյուսները մտածեն դեռ ովքեր չեն։ Մտածել եք հիմա կգեք, կասեք։ Նն ամբողջությամբ կրի, ծաղներ, ապրես, ապրես։ Ասա Էմիջա։ Սեր։ Սեր։ Դա է լավ ամենալավ բառերից մեկն է։ Սեր։ Ասա Լուբիջա։ Ես։ Ես։ Այո։ Ես։ Դա է բառեր։ Ուրիշ տեսնենք ինչ բառեր կան։ Ծնողները կարող են մտածել, հետաքրքիր է, շատ բառեր կարող են ստանալ մի բառից, ես ապրես, ասա Արմեն։ Ասել։ Ինչ։ Ասել։ Ասել, արի գրի։ Ասել, լավ, ասել, լավ, ոչինչ, կընտունեք փոքրիկ բառը։ Ապրես Արմեն, մտա, սա էլ մի հետաքրքիր մտածում եք եբր, ասա դրի։ Հա, ապրես, արի։ Բառեր եք մտածում, որ ես արդեն զարմանում եմ, որ դուք ստանում եք, շատ ապրեք այդ բառերը։ Ասա Բերյանա, տեսնենք դու ինչ բառ ես գտնում։ Արա։ Արա։ Ասա Մելմիջան։ Դա։ Նա, ապրես, արի դու էլ գրի։ Բավականին բառեր ստացանք մենք հայրենասեր բառից։ Հուսով եմ հայրենասեր բառի երբեք չենք մոռանա։ Քանի որ նման տիպի աշխատանքները միշտ արդյունավետ են լինում երեխաներին ավելի լավ պատկերացնել բառը եւ օգնում է նրանց շատ բառեր կազմելու մտածելակերպի վրա։ Կարողանում են շատ բառեր ստանալ եւ օգտագործել։ Վիլյամ ջան, դու չես գրել։ Լավ։ Ուրեմն այսքանով սահմանափակվենք երեխաներ, շատ ապրեք, իսկապես ես շատ գոհ եմ ձեզանից, որովհետև դուք շատ լավ եք սովորել մեր հայերենի տառերը գրել, եւ դեռ մենք ես ուզում մի ավելացում անել, բոլոր այբուբեն տառերը չենք վերջացրել։ Բայց երեխաները արդեն կարողանում են օգտագործել բառերի մեջ եւ հենց դա ես հաղթանակ եմ համարում, իսկապես մեր աշխատանքի համար։ Երեխաներ, արդեն մեր դասը կամաց մոտենում է իր ավարտին։ Եվ ես հայրենասեր բառի համար ուզում եմ եւս մի բան ասել, որ դուք ապրելով օտար ափերում, հայրենիքում չէ, հայրենիքից դուրս, եթե դուք սովորում եք գրել եւ կարդալ հայերեն, սա նույնպես հայրենասիրություն է։ Հասկանալի է։ Սա նույնպես հայրենասիրություն է։ Եվ ես ուզում եմ մեջ բերել մեր մեծերից մեկի խոսքը, որ ասում է. հայեցի խոսելը յուրօրինակ հայրենասիրություն է, հարգան կար մայրենիի ու նրա օրինավոր տերերը, որի հետ ես լիովին համաձայն եմ։ Իսկ երեխաներ,
Մեկ անգամ եւս ուզում եմ հիշեցնենք մեր հայրենիքը, բոլորս միասին ենք ասում։ Որն է մեր հայրենիքը։ Մեր հայրենիքը Հայաստանն է։ Հիմա ես ուզում եմ խոսենք մեր դրոշի մասին։ Ով կարող ասել, ինչպես է կոչվում մեր դրոշը։ Ասա Ռուբիկ։ Մեր դրոշը կոչվում է նորից ասա։ Մեր դրոշը կոչվում է Երագույն։ Ապրես, միշտ աշխատի հարցը կրկնես, հետո պատասխան, որ ավելի լավ ամրապնդես հարցը։ Ուրիշ ով է ուզում մեկ անգամ եւս ասել, մեր դրոշը ինչպես է կոչվում, ասա Էմիլ։ Մեր դրոշը կոչվում է Երագույն։ Ապրես, իսկ ով կարող ասել, ո՞րն է մեր դրոշի գույները։ Գույները, ասա Տիգրան։ Մեր դրոշի գույները կարմիր, կապույտ եւ նարնջի։ Համաձայն եք Տիգրանի հետ, ճիշտ է ասում եմ։ Այո։ Հիմա քանի որ համաձայն եք Տիգրանի հետ, ուրեմն բոլորը պատրաստ, տեսեք ձեր սեղանի վրա գույներ ունեք։ Այս գույները նրա համար է, որ մենք պետք է ստանանք մեր հայկական դրոշը եւ մի գեղեցիկ օդանավոր նվիրենք մեր դրոշին։ Բոլորը պատրաստ ունեք տերմոս։ Պատրաստ եք։ Բոլորը գույները ճիշտ ունեք պահած, տեսնեմ։ Տեսնեմ, բոլորը պատրաստ։ Մի հատ տեսնեմ ձեր գույները այսպես դուստան տեղին ցույց տվեք, որ բոլորը պատրաստ ունեք։ Եթե պատրաստ եք, ուրեմն սկսում ենք։ Սկսեցինք։ Կարմիր, կապույտ, նարնջի, մեր դրոշը հայրենից, ծածանվում է երկնքում, հպարտ, հզոր և կանգնում։ Շատ ապրեք։ Քանի որ խնդրում եմ միք նստեք, հիմա մենք մեր դասս մենք վերջացնենք մեր Հայաստանի հայրենիքի նվիրված գեղեցիկ երգով։ Պատրաստ եք։ Բոլորը կանգնեք, խնդրում եմ, կանգնած, սկսեցինք։ Սկսեցինք կանգնեք։ Դասը անցնում է նման ձևի։ Սա մի օրինակ էր, որ ես ուզեցի բոլորի ցույց տալ, ինչպես են երեխաները սովորում։ Պատկերացրեք, չի տար, ես Հայաստանում աշխատել եմ 13 տարի, ես տարբերություն չեմ զգում։ Աշխատելով մեր դասյան եւ այլամետ կրթական հաստատության հետ, որի համար շնորհակալություն եմ ուզում հայտնել, ընձեռել են այդ հնարավորությունը, ես զգում եմ ինձ որպես իմ հայրենիքում։ Շատ մեծ, կարծում եմ նույնն էլ ձեր երեխաները եւ ձեր մտահղացումներն են։ Շատ կուզեի, որ մեր ամեն հայ ծնողները ձեզ նմաներն են։ Պատահած ծնողներ կան, որ երբ որ տարիներ արդեն հայրենիքից դուրս կամ այն երկրներից, որ մենք ծնվել ենք, մեծացել ենք, երբ որ դուրս են եկել Ամերիկա, պատահանք մոռանում են հայերեն լեզվի կարևորությունը։ Պատահանք մտածում ենք, որ լավ Ամերիկա ենք, ամես անգլերեն խոսենք, մեր երեխեքն էլ ամերիկացիան են ելնելու, ինչ կարիք կա հայերեն սովորենք։ Բայց ձեր նման ծնողները կարծում են պիտի մեկ հայլ ձեզի ավելի բարձր տեսնենք, ավելի առաջ տեսնենք, որ դուք այդ հավատքի կողը նաև ունեք այդ հայապահպանման, այդ խիստ կարևորությունը։ Եվ ես ձեզնից շատ շնորհակալ եմ։ Եվ ինձ ասեցի, մեր ամբողջ արած գործերը ոչ մի ժամանակ չի կարող որևէ արդյունքի հասնի, եթե ձեր նման ծնողներ մեր մեջքին չկանգնեն։ Հենց այդ որ ես փոքրիկն էինք, դուք այսօր պերակստ է, ասենց սիրուն արտասանան, ասենց սիրուն ոտանավորներ ասեցին, գրեցին, վստահ եմ, որ դուք
հանգստանում եք։ Վստահ եմ, որ դուք տեսնում եք, որ ձեր նեղությունները, մեր նեղությունները ամենաարդյունքի հաս է։ Ահա այս երեխեք, որ ստե նստած են, մինչև կյանքների վերջը հայ է մնալու։ Այս սիրուն ծրացագիրով, որ ստեսան գրեցին, ոտանավորները, որ ասեցին, չեն մոռանա։ Եվ վստահ եմ, որ իրանց երեխեքն էլ իրենք կուզենան, որ իրանց երեխեքն էլ հայեցի դասարակ չունենան եւ հայ մեծանան։ Այնպես որ ես կուզեմ անձամբ մեր կազմակերպչության կողմից ձեզնից շնորհակալություն հայտնեմ, որ դուք այդ առիթը տվեցիք մեզ, նաև տալիս եք ձեր երեխեքին եւ այդ համոզումը, որ ձեր երեխեք ուզում են Ամերիկայում լինեն, ուզում են Անգլիայում լինեն, Եվրոպայում լինեն, որտեղ որ լինեն, դուք ուզում եք առաջ ձեր երեխեքը հայենեն, հետո իհարկե անգլերենի մեջ ցանկ ոչ մեկ անգլերենից թույլ չեն ելնելու, ամենալավ լեզուն էլ սովորելու են, ամենալավ անգլերենն էլ սովորելու են։ Կարևորը էս հայերեն սովորելն է։ Եվ ամենակարևորը էս առաջի դասանից մինչև 6-րդ դասանը, որտեղ հետո որ մեծանում են middle school, high school, որ եթում են այնքան ուրիշ անելու գործեր ունեն, որ հայերեն լեզու սովորել կարծես մեկ քիչ ավելի երկրորդական է լինում նրանց համար։ Ուրեմն շատ կարևոր է, որ հենց այս տարիքներից կան սովորեն եւ Դևինի նման, Դևին Հայրապետյան ասեցի, չէ՞։ Հիմա մենք մաքուր հայ մեծանալու։ Ինչեւ էս մեր ամեն երեխեք աղջիկ տղեկ ոստեն։ Ես սա ուզում եմ անդամեն նշել։ Իմ աշակերտներից մեկը, որ հիմա ուսուցչուհի է Հայաստանում, նա մենք կապ ունենք, որ միշտ խոսում ենք, այստեղ նույնպես անենք ծրագիր, իր կողմից նվեր է ուղարկել երեխաներին, որ ես պետք է հանձնեմ։ Տարադարաններ են սրանք, Հայաստանից են ուղարկված, որը երեխաները կպահեն ու կօգտագործեն մեր հայերենի տառերը։ Կօգնենք երեխաներին, որ տառերը առանձնացնեն եւ օգտագործեն։ Երեխաներ, սրանք ձեր համար են ուղարկել եւ ես ուզեցի, որ հենց այսօրը ձեզ հանձնեմ, իհարկե որպես ձեր աշխատանքի լավ գեղեցիկ արդյունք տվեցիք, առանց դրա ես ուզում եի, որ սա հանձնենք ձեզ, բայց այսօրը հատուկ եմ ուզում հանձնել, որ դուք միշտ հիշեք, հասկանալի է։ Այո։ Ուրեմն միշտ կպահեք ու կհիշեք մեր հայրենի տառերը, սրանք ուղարկված են Հայաստանից, մեր հայրենիքից։ Հիմա ես կխնդրեմ ընկերինետը երեխաներին ամեն մեկին փոխանցի մեր հայրենի տառադարանները։ Ձեր տալի։